Ճիշտն ասած, նախորդ հաղորդումը, որ նվիրված էր մեր հայ ժողովրդի ընտանիքի պատմությանը, չէին կանխագուշակում, որ այդքան արձագանքներ կլինեն։ Հետաքրքիր է, երբ որ մենք ինքներս ամեն մեկս ընտանիքից դուրս եկած եւ ընտանիք տեր ունեցող անձինք, շատ լավ իմանալով հայ ժողովրդի ընտանեկան կենցաղվարությունը, ելու-ելի թերևս կային փաստեր, որ հետաքրքրում էին մերոնց, եւ ես դրա համար անշուշտ շատ ուրախ եմ։ Դարձյալ խնդրելու եմ այս անգամ էլ, քանի որ նախորդ անգամ խոստացա երկու անգամ անդրադառնալ այս հարցին նյութի մեծածավալ լինելու պատճառով, հարգելի բարեկամներ, խնդրում եմ այնուամենայնիվ անչափահաս անձանց չնայել այս հաղորդումը, որովհետև կան բաներ, որոնք ինձ թվում է, որ չարժե, որ նրանք կապույտ էկրաններից հաղորդակցվեն այդ երևույթների կամ արտահայտությունների հետ։ Եվ այսպես, մենք եկանք այն բանին անցած հաղորդման ժամանակ շատ ընդհանուր գծերով, որոշակի պատմական էքսկուրս կատարեցինք հայ ընտանիքի զարգացման փուլերի, սովորույթների, շեղումների, հավատալիքների վերաբերյալ, եւ փորձենք հիմա այդ բնորոշ երևույթները արդեն ամփոփել։ Ասեմ, որ դրանցից մեծ մասն արդեն գոյություն չունեն, հատկապես այնպիսիք, որոնք ինքը հասարակությունը դրժեց, ասենք պարտադիր կեսրարի կամ տեքրոջ կամ տեքրների ոտքերը լվալ, ամեն օր հարսը պարտավոր էր ոտքերը լվալ, չխոսկանությունը, երբ որ հարսը կեսուրի կամ տեքրների հետ չեր խոսում, օտար տղամարդկանց հետ չեր խոսում, բերանը պետք է ծածկեր, եւ նույնիսկ եթե հյուր եկած մարդը կամ ազգականը ջուր էր ցանկանում խմել, տան հարսը, երբ որ ջուրը տալիս էր նրան, տղամարդը ջուր խմելու ընթացքում կինը չպետք է նրան նայեր, շրջվում էր, սպասում, մինչև նա խմեր։ Կարող է այժմյան երիտասարդներին մոտ հարց առաջանալ, թե լավ, ոնց կլի չխոսքան հարց, ասեմ, որ ինքս էլ տարիներ առաջ հանդիպել եմ նման երևույթի միտեղ, որտեղ հարսը հաղորդակցվում էր կեսրարի հետ, տանը այլ մարդ չկար, փոքրիկ երեխայի միջոցով շշնջում էր երեխայի ականջին, երեխան բարձրաձայնում էր նրա ասածը, իսկ պապիկի ասածը երեխան սպասում էր, որ հարսը մտածի և դարձյալ պատասխանի։ Ահա, բազմաթիվ սովորություններ ենք ունեցել հայ ընտանիքում, որոնք կապված են եղել հեթանուսության հետ, երբ որ կինը սկսել է ծննդաբերել, ասենք տղամարդը կտուրի վրա քանդել է գութանը, դա ինչ է նշանակել, չեմ կարող հիմա ձեզ ժամանակի պատճառով մանրամասն ասեմ, բայց դա խորհրդանշել է, որ ծնվող նոր մարդը, այդ երեխան կլինի անպայման շատ լավ երկրագործ, նաև իբրև թե թեթևացնում է ծննդկանի ցավերը։ Ընտանեկան սովորությունների, ընտանեկան հարսանիքների մեջ բազմաթիվ երևույթներ հետ մղվեցին, դե այսօրվա հարսանիքն էլ անկեղծ ասեմ ինձ այդքան էլ դուր չի գալիս, այսօրվա հարսանիքը, որ վեր ենք ածում թատրոնի, ամեն ինչ արդեն թատերականացված, նախորոք նկարահանված, նախորոք չգիտեմ ինչ արած, դրանք ամենադեպս ազգային հիմք չունեն, բայց հայկական հարսանիքի մեջ շատ լավ բաներ կային, անկեղծ ասեմ, իսկապես շատ լավ ավանդույթներ, որ հարկավոր էր պահպանել, դարձյալ ցավոք ասեմ, որ դրանք չեն պահպանվում։ Այնուամենայնիվ, եկեք հիմա քննենք մյուս ազգերը և մեր ընտանիքի կեցությունը, համեմատականներ տանենք, թե հիմա ինչպիսի իրավիճակ կա մարդկային հարաբերություններում, հարազատների, երիտասարդության, ընտանիքի, մյուս ազգերը ո՞նց են։ Դու գիտեք, որ այդ ամենայնիվ կան պետություններ, ազգեր, որոնք պարզապես ծիծաղելի են նրանց օրենքները կամ մեզ համար գոնե անընդունելի։ Ես ունեմ ուղղակի կարդալ, թույլ տվեք կարդալ, օրինակ բոլորովին վերջերս արաբական երկրներում կնոջ հանդեպ երբեք, մենք գիտեք, վերաբերմունքը այդքան էլ լավ չի եղել, սակայն ահա Սաուդյան Արաբիայի զգալի մասը պարզվում է, ընդունել է այն օրենքը, որ կանայք համարվել են 70 էակ։ Մակենայի ժողովում դարեր առաջ եղավ այդպիսի մի հղում, որ կինը նույնպես էակ է, համաձայնվեցին դրա հետ, բայց գալ հասնել
21-րդ դար եւ որոշել որ կինը կատնասուն է սոսկային պատճառով որ նա կրսկով է կերակրում երեխային եւ նրա վրա տարածել այն օրենքները որոնք կարգաբերում են մարդ կենթանի հարաբերությունները իհարկե ընդունելի չէ այսօր այս մեր ժամանակներում օրինակ աշխարհի տարբեր օրենսգրքերի մեջ կարելի է հանդիպել շատ հետաքրքիր կրկնեմ ծաղրալից գուցե եւ ծիծաղելի վիճակների օրինակ Ինդոնեզիա մարկելված է առանց լոգանք ընդունելու մահանալը մարդը քանի դեռ զգում է իր մահը պետք է անմիջապես լոգանք ընդունի այլապես նրա հիշատակը կարող է անպատիվ կերպով նշվել Օհայո նահանգում աղջիկներին արգելված է պարել տանգո եթե նրանց ոտքերի չափսը գերազանցում է 46-ը ուրեմն եթե խեղճ աղջիկը ոտքերը մեծ են տանգո չպետք է պարի Կալիֆորնիայում արգելվում է փոշեկուլով մաքրել շներին խիստ արգելվում է այլապես դատիկը գնա այդ տանտիրուհին Ինդոնեզիայում ուսանողը ունցնդյանորն է իրավունք ունի պարապմունքների ժամանակ շամպայն խմել թույլատրվում է եթե ունցնդյանորն է խնդրեմ մի շիշ շամպայն վերցրու գնա նստի դասի Մեքսիկայում ուսանողին տալիս են մեկ շաբաթի արձակուրդ եթե իր ծննդյան օրը համընկել է քրմության օրվան Իսպանիայում արգելված է փողոց տանցնել ցատկոտելով հետաքրքիր է չէ դուք պետք է ուղղակի շատ սահուն անցնեք փողոց այլապես կարող է դուգանվեք այսօր մեր զարգացած Գերմանիայում ուսանողն իրավունք ունի դասախոսից ընդմիջում խնդրել եթե քաղցած է պետք է ասեք կներեք ես գնամ մի քիչ հաց ուտեմ նոր գամ կշարունակեմ ձեզ լսել զարգացած Էստոնիայում արգելված են շուտ ասելուկները ուղղակի տրամաբանությունը ես չեմ հասկանում ինչ են արգելել շուտ ասելուկները Իսպանիայում աղջիկներին տրվում է քնությունը հանձնելու 4 իսկ տղաներին ուրեմն 3 հնարավորություն Չինաստանում արգելված է փրկել խեղդվող մարդուն քանի որ դա համարվում է խառնվել ուրիշի ճակատագրին Եթե նա խեղդում է, ուրեմն աստվածներն այդպես են կամեցել, թող խեղդվի, դու ի՞նչ գործ ունես խառնվելու նրա հետ, Աստծո եւ այդ մարդու արանքը մտնելու։ Հնդկաստանում արգելված է մահանալ առանց մտերիմների նախազգուշացնելու։ Դուք պատկերացրեք, եթե դա մեր մոտ լիներ, ասենք, ինչ որ մեկը ծերունազարդ մահանում է, պետք է մտերիմներին զգուշացնի, որ ես մահանում եմ, այլապես դարձյալ նրա հիշատակը կարող է անպատիվ կերպով նշվել Սերբիայում արգելված են համահացած մարդկանց հետ լուսանկարվելը Կալիֆորնիայում արգելված է կաթ չխմելը Եթե Նորվեգիայում ուսանողը չի կարողանում 4 անգամից հանձնել քնությունը ապա դասախոսը միանգամայն իրավունք ունի նրան ուղարկել հոգեբանի մոտ Տեսնում եք ինչ հետաքրքիր օրենքներ կան Հնդկաստանում չի կարելի փղերի հետ զրուցել քաղաքականությունից Այստեղ մեր բախտը բերել է։ Դուք պատկերացնում եք, եթե Հայաստանում փղեր լինեին։ Պարզապես լրության դարեր կհայտարարվեին քաղաքականությունից, բոլորս հիմա քաղաքականությունից ենք խոսում։ Եվ փղերի հետ չի կարելի քաղաքականությունից խոսել, հարգելի բարեկամներ։ Կալիֆորնիայում մարգարված է 37 անգամ ձմեր պապից խնդրել BMW մեքենան։ կամ BMW որ մենք ենք ասում 37 անգամ խնդրեցի ձմեր պապիկը չբերես, չբերես 38-րդ անգամ ոստիկանը գա եւ կտուգանի քեզ ձմեր պապիկին այդքան նեղություն տալու համար Անգլիայում ծաղրացուին չի կարելի անվանել ծաղրացու դա նրա համար խիստ վիրավորական է հնչում Չինաստանում արգելված է տեսնել երազներ ի՞նչ է կարծում ինչի մասին Չինաստանում արգելված է տեսնել երազներ Ժան-Կլոդ Վան Դամի մասնակցությամբ արգելված է եւ եթե որևէ մեկը հանկարծ համարցակվի ասել որ այսօր երազում տեսել է վանդամին նրան կձերբակալեն այնպես ինչպես ուրեմն ժամանակի ես հիշում եմ երբ որ լրագրող էի աշխատում ինչ որ մեկին ակսորել էին ինքը եկավ ինձ մոտ իր կյանքը պատմելու ասած երազումս տեսել եմ թե ինչպես կարմիր բանակը մտել էր Թուրքիա հայկական հողերն ազատագրելու երազը պատմել էր ընկերոջը եւ նրան ձերբակալել էին ուղարկել էին Սիբիր, որ դու ինչ իրավունք ունես պետական սահմանը խախտելու երազում։ Դա միայն հայր Ստալինը կարող էր պատերազմ հայտարարել։ Ահա պարզվում է Չինաստանում դեռևս նմանունակ երազները արգելված են։ Նորվեգիայում շներին արգելվում է 44
անգամ անընդ մեջ հաչալ։ Դուք պատկերացնում եք ինչ հետաքրքիր է։ Եթե շունը հարևանը լսեց 45 անգամ հաչած, զանգում է ոստիկանություն և կալիս է, վկայություն է տալիս և քեզ տուգանում են, քո շունը պետք է 44 անգամից ավել չհաչեր։ Չինաստանում չի կարելի զբաղվել կունգ-ֆու մարզաձևով այն անձանց, ովքեր 3 ոտքում են։ Ես ունեմ շարունակել, ստերություն ձեզ հետաքրքիր է, որտեղ ինձ էլ հետաքրքիր։ Ահա, Հնդկաստանում չի կարելի հիվանդ լինել 2 օրից ավելի, դու 3-րդ օրը պետք պարտավոր ես առողջ լինել։ Ճապոնիայում արգելված է երեխաներին ծեծել թարմ ձկնով, այսինքն եթե ձուկը հին է կամ ապխտած է, դու կարող ես դրանով քո երեխային ծեծել, բայց թարմ ձկով չհամարձակվես երեխային ծեծել, այլապես կարող է քեզ տուգանեն կամ ձերբակալեն։ Իռլանդիայում արգելված է բաց բերանով փռշտալ, դե դա ոչինչ, մեր մոտ էլ արգելված չի, բայց դիտվում է անքաղաքավարության նշան։ Աֆրիկայում չհանձնված քննության համար ուսանողին արգելվում է այրել դասախոսին, այլապես նա կարող է ուրեմն դատաստան տեսնել դասախոսի հետ, դա ասել են չի կարելի նրան այրել, կարող ես կտրտել, ուտել նրան, բայց այրել չի կարելի։ Ֆրանսիայում այն մարդիկ, ովքեր խոզ են պահում, իրավունք չունեն խոզերից մեկին անվանել Նապոլեոն։ Կալիֆորնիայում տղան իրավունք չունի ժպտալ աղջկան, եթե արտակուս նման է կոկորդիլոսի։ Եվ վերջապես Իտալիայում արգելված է մակարոն ուտել ոտքերով։ Սրանք այսօրվա օրենքներն են, հարգելի բարեկամներ, եւ այս քաղաքակիրթ աշխարհը որոշում է, որ նորանկախ Հայաստանում ընտանիքի մարդկային հարաբերությունները հնացած օրենքներ են, վայրենի օրենքներ են, որոշում է մեր վզին փաթաթել նոր օրենքներ։ Ես ուզում եմ հարցնել այդ քաղաքակիրթ աշխարհին նաև ինքներս մեզ, որքանով է դա խելքին մոտ բան։ Եթե այս երկրներից մեկը հզոր լիներ, ասենք վերցնենք Իտալիան կամ Չինաստանը, դուք պատկերացնում եք մեր վիճակը, իրենք պարտադրեն իրենց օրենքները մեզ, Իտալիան պետք է ուրեմն պարտադրել մակարոնը չուտել ոտքերով, իսկ Չինաստանում, Չինաստանը մեզ կարգել էր Կլոդ Վան Դամի մասին երազ տեսնելը, իսկ ինչով է տարբերվում դա, եթե մեզ ասում են, գիտեք ինչ, դուք պետք է այդ գենդերային հասկացողությունը այնքան ուրեմն խոր ընկալեք, կնոջ և տղամարդու հավասարությունը, որ ուրեմն դեմ գնաք ձեր ազգային սովորություններին, փառք ասում, մեր ազգային սովորությունները միշտ էլ կնոջը հարգել է, պաշտել է, մայրացրել է։ Ուշադրություն դարձրեք, մեր եկեղեցիներն անկախ նրանից ում անվանպ են կոչում, լինի Սուրբ Հովանես, Սուրբ Կարապետ, Սուրբ Սարգիս, խորանում Մայրամ Աստվածածնի նկարն է, մայրապաշտ ժողովուրդ ենք մենք, կնամեծար ժողովուրդ ենք, և կինը մեզանում չի ճնշվում, այլ հարց է, որ ավելի շատ ակտիվ լինեն, իհարկե պետք է ակտիվ լինեն, նրանք մեր քույրերը, մեր մայրերը, մեր կանայք ունեն այդ ներուժը մեզ հետ լծակից լինելու, չարհամարված չլինելու, բայց եթե դու քո երեխայի նկատմամբ մի քիչ դասիրակչական կոպիտ խոսքերով ուզում ես բան ասել, դրա համար գան 3 անգամ ակտ գրելուց հետո ենթադրենք 4-րդ անգամ ասենք քո երեխային տանում ենք համապատասխան հաստատություն, որովհետև դու որպես ազատ քաղաքացու ոտնահարում ես նրա իրավունքները, դա բոլորովին մեզ համար ազգային արժեք դիտվել չի կարող։ Էլ չեմ խոսում միասեռական ամուսնությունների մասին և այլ պիղծ այն վիճակների մասին, որոնք պաստորեն մեզ կարծեք թե պարտադրում են, այսօր օրենքով չեն պարտադրում, վաղը օրենքներով կարող են և պարտադրել, և հեռու չի լինի այն օրը, երբ որ մենք ձեզ հետ միասին կարող է ասենք արգել են մեզանում, գիտեք ինչ, ընտանեկան բռնություն է, օթելոն խեղդել իր կնոջը, կամ Մարոն ու Սարոյի ամուսնությունը, դա ինչ բան է երեխայի նկատմամբ, բռնություն է, այլ բան է, եթե Անուշը ամուսնանար ասենք Մարոյի հետ, Սարոն էլ Մոսի, այսպես սերուններ, հետո կարող ենք չէ գալ այդ կոտրած տաշտակի առջև և ասել, որ ես ինչ արեցինք, ամեն մի օրենք պետք է լինի խելամիտ և բխի մեր բարոյական կանոններից, դարերով մշակված բարոյական կանոններից, մենք օրենքներով չենք կարող զտել մեզ, մեր հասարակական կարծիքը ինքնին բերում է դրան, բռնի կերպով օրենք անցկացնելը պարզապես կարելի ասել ձախողման է դատապարտված, և միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։